Kuinka tästä aiheutetaan tuoda harjoittelua? Umar kandrin hokabarusneri khort yes vstayelu khntir chunem yes azat em ait amen inchits Ինչ նախընտրելի թե քաղաքություն է Չէ Չունեմ Ամեն դեպքում ինչ է կարծում բոլոր փոփոխությունների կարիք կա Միշտ էլ փոփոխությունների կարիք լինում է Միշտ Պարոն Սիմոնյան նախկինում ասում էին որ համասանի Երբեք չի եղել այդ խնդիրը, հիմա էլ չկա։ Արեստացին մտածած բան է։ Պարոն Սիմոնյան, ձեր հրադարականը բոլորի համար անսպասելի էր, ինչ որ դուք ձեր ժամանակ։ Էդպես ուզեցի։ Հրադարական ես պետք է իմ ցանկությամբ տայի, ոչ թե ուրիշի ստիպելով։